տանց ասենք փառք մեր Տեր Աստծուն։ Թող Տիրոջ Սուրբ Հոգին այսօր հպվի բոլորիս, որովհետև ուրախությունը Աստծուց է, ուրախությունը Սուրբ Հոգու ներկայության մեջ գտնվելն է։ Կյանքը Հիսուսն է, փառք Տիրոջ դրա համար։ Ես ուզում եմ այսօր խոսել 4-րդ թագավորած գրքից Նեհեման ասորու մասին։ Ուրեմն Նեհեման ասորու մասին, թե ինչպես Տերը նրան բժշկեց, ինչ հիվանդություն ուներ ինքը և ինչպես Տերը իրան բժշկեց։ Ուրեմն 4-րդ թագավորած 5-րդ գլխի հենց սկզբից կարդում եմ։ Եվ ասորոս թագավորին զորագլուխը Նեհեման իր տիրոջ առջև մեծ ու հարգելի մարդ մներ, քանզի Տեր անոր ձեռքով ասորոս փրկություն արել էր, այս մարդը զորավոր կտրիչ մներ, բայց բորոտ էր։ Ուրեմն Նեհեմանը ամբողջ ասորիների զորապետն էր, այսինքն թագավորից հետո երկրորդ մարդն էր, ու շատ զորավոր կտրիչ մարդ էր, բայց ասում է բորոտ էր, բորոտությունը դուք գիտեք, թե ինչ հիվանդությունն է, որ ասենք կամաց-կամաց մարմինը փթում և մարդը վերջնականապես մեռնում է։ Եվ ասորեց գունդերը ասում է, Իսրայելի հետ պատերազմ անելուց մի հատ փոքրիկ աղջիկ էին, աղջիկ էր հետները տարել, Նեհեմանը տարել էր իրաստուն, հրեաներից մի հատ փոքրիկ աղջիկ էր տարել իրաստուն, և նա մնում էր Նեհեմանի կնոջ մոտ։ Եվ մի օր էս աղջիկը իր տիկնոջը, իր ասենք այդ Նեհեմանի կնոջն ասավ երրորդ խոսքը, ուրեմն 4-րդ թագավորած 5-ի երրորդը, և անիկար իր տիկնոջը ասավ երանի, թե իմ տերը Սամարիա եղող մարգարեին առջև լար, այն ատեն զանիկա իր բորոտությունեն կբժշկեր։ Այս աղջիկ, այս փոքրիկ աղջիկը այս բանը տվեց, այս վկայությունը տվեց և այս դեղամիջոցը առաջարկեց, որ եթե իմ տերս լիներ Իսրայելում, ապա այնտեղ մարգարե կա և այդ մարգարեի միջոցով բժշկություն կգտներ։ Եվ Նեհեման լսեց, ուրախացավ և բան արեց, թագավորին պատմեց այս բանը, որ Իսրայելի մեջ ինքը կարող է գտնել բժշկություն։ Եվ ասորների թագավորը Բենադադ թագավորն էր այդ ժամանակ, ասեց, ուրեմն գնա, ուրեմն ես Իսրայելի թագավորին նամակ կգրեմ։ Եվ ասում Անիկա գնաց և իր ձեռքը 10 տաղան տարծած ու 6000 ոսկի ու 6000 ոսկի ու 10 ձեռք փոխելու հանդերձ տվավ։ Ու 10 տաղան արծաթը մոտարապես 340 կիլոգրամ արծաթ էր և դրա համար և նաև ասում է 6000 ոսկի։ 6000 ոսկին էլ եթե հաշվենք մոտարապես ստացվում է 68 կիլոգրամ ոսկի, 68 կիլո ոսկի էր վերցրել, 340 կիլոգրամ արծաթ էր վերցրել և ուրեմն 10 զույգ փոխելու հանդերձ և ուրեմն գնում էր, գնաց դեպի Իսրայել, ուղևորվեց դեպի Իսրայել բժշկություն գտնելու և գնաց Իսրայելի թագավորի մոտ, Հովրամն էր այդ ժամանակ թագավորը, Հովրամը, այսինքն բանի, Ակաբի տղան էր Հովրամը։ Եվ Իսրայելի թագավորին բերավ նամակը, որ այսպես գրված էր, արդ երբ այս նամակը քեզի հասնի, գիցած լաս, որ իմ ծառաս Նեհեմանը քեզի կղրկեմ, որպեսզի զանիկա իր բորոտությունեն բժշկես։ Հետ արքերա, չէ, ասմա երբ որ ես նամակը քեզ հասնի, իմացիր, որ ես ուղարկել եմ Նեհեմանին, որ դու իրան իրա բորոդությունից բժշկես։ Հիմա թագավորը լսեց
այդ բանը երբ որ թագավորը լսեց, հանդերձները պատրեց եւ ասեց՝ «Միթե ես մերցնելու եւ ապրեցնելու կարողություն ունեցող Աստված եմ, որ ասիկայն ձի մարդ մղրկել է իր բորոտությունը բժշկելու համար, ուստի աղեք գիցեք ու տեսեք, որ ասիկա ինձ մեր պատճառ մը կփնտրի»։ Ուրեմն թագավորը հասկացավ, որ ուրեմն ասորիների թագավորը իրանից մի պատճառ է փնտրում, որպես իր այդ բան անի, պատերազմ անի, նորից շատ ավերածություններ անի։ Եվ դրա համար հանդեսները պատրեց եւ չհասկացավ Աստծո ծրագիր, Աստծո նպատակը, պատրեց հանդեսները եւ ընկավ շատ ծանր վիճակի մեջ, վախի ու սարսափի մեջ, չհասկացավ Աստծո գործը։ Ուրեմն սիրելի եղբայրներ, քույրեր, բայց Եղիսեն իր ատունը նստած էր, Իսրայելի մարգարեն Եղիսեն իր ատունը նստած էր, եւ հետարքի իրա, որ այդ ժամանակ ասում Աստծո մարդը 8-րդ խոսքից, Աստծո մարդը Եղիսեն լսեց, որ Իսրայելի թագավորը իր հանդերձները պատրել է, թագավորին մարդ գրկեց ու ասավ, ինչու հանդերձները պատրեցիր, թողանի կա ինձի գա ու գիտնա, թե Իսրայելի մեջ մարգարե կա։ Այո, Իսրայելի թագավորը իր ատունը նստած էր, բայց նա լսել էր, գիտեր թագավորը, որ պատրել է իր հանդեսները, եւ Աստված իր ծառա Եղիսեին հայտնեց այդ գաղտնիքը։ Ինչ գաղտնիք հայտնեց? Ամոսի 3-րդ գլուխ 7-րդ խոսքում մենք կարդում ենք, Ամոսի մարգարության 3-րդ գլուխ 7-րդ խոսքում կարդում ենք, որ Աստված իր Աստված ոչինչ չի անում, մինչև իր ծառաներին չի հայտնում։ Լսեք կարդամ 3-րդ գլուխ 7-րդ խոսքը։ Հիրավի Տեր Եհովա բան մը չներ, մինչև իր գաղտնիքը իր ծառաներուն մարգարեներուն չհայտնե։ Նախորոք հայտնում է իր ծառաներին, իր մարգարեներին անելուց առաջ։ Աստված արդեն հայտնել էր Եղիսեին, թե ինչ պիտի անի ինքը, եւ դրա համար Եղիսեն ասեց, ինչու պատրեց հանդերձները, ուղարկեք ինձի այդ մարդուն, Նեհեմանին։ Նա միանգամից չէր կարող այդպես ասել, ինչ գիտեր Տերը, կբժշկի թե չի բժշկի, ուրեմն նա ստացել էր Տիրոջից հայտնություն արդեն։ Ու երբ Աստծո մարդ Եղիսեն լսեց, ուրեմն կանչ ասես թող ինձ գա, եւ սրանից հետո կարդում ենք, եւ Նեհեմիան իր ձերովը կարգովը գնաց, Եղիսեի տանը դուռը կանեցավ, ու Եղիսե մարդ մը գրկեց ծանրը սելով, գնա հորդանանու մեջ 7 անգամ լվացվե, եւ մարմինը քեզի կդառնա ու դու կմաքրվես։ Եւ Նեհեմիան բարկացավ ու գնաց սելով, ահա ես սկսեի, որ ասիկա անտարակույս իմ քովս պիտի գա ու ինք այնի եւ իմ Եվ իր Եհովա Աստծո անունը պիտի կանչե, եւ ձերքը այն տեղի վրա պիտի երերցնե եւ բորոդությունը բժշկե։ Հիմա սիրելիներս, մենք տեսնում ենք, երբ որ Նեհեմիան եկավ Եղիսեի մոտ, նա արդեն ուներ իր Նեհեմիան պատկերացնում էր, թե այդ բժշկությունը ինձ ձեւը պետքա լինի, որ մարգարեն պիտի իր տանից դուրս գա, ձերքը պիտի դնի այն հիվանդ տեղի վրա, բորոդ տեղի վրա, եւ Աստուն աղոտ պիտի անի եւ բորոդությունը պիտի մաքրվի։ Բայց երբ որ Նեհեմիան այս բանը չտեսավ, Նեհեմիան իր պատկերացրածը չտեսավ, բժշկության իր պատկերացրած ձևը չտեսավ, գրացավ, որ Նեհեմիանը բարկացավ։ Հիմա օրինակ պատկերացրեք, դու գնում եք բժշկի մոտ, բժիշկը քեզ ասում է, որ այստեղ է պիտի անես, ու դու բարկանում ես, դու բարկանում ես, զայրանում ես, թե ես ինչ ասեմ, այսինքն դու ինչի իմ ասած դեղը չես անում, ինչի իմ ձևով չես ընձի բժշկում, բայց այդ ձևով բան կլինի, եղբայրներ, քույրեր, եթե դու գնացել ես բժշկի մոտ, ուրեմն դու բժշկի տված դեղը անես, ունենաս, չէ՞, դեղով բժշկվես, բայց Նեհեմիանը խիստ բարկացավ, եւ ինչ ասեց, եւ ասեց, որ Դամասկոսի նաեւ ասեց այսպես, Դամասկոսի աբնա ու փարփար գետերը Իսրայելի բոլոր ջուրերը նաղեք չեն, չէ՞, միթե չեմ կրնալ անոնց մեջ լվացվիլ ու մաքրվիլ, եւ դարձավ բարկությունով գնաց։
Ուրեմն հետարքիր այստեղ սիրելի եղբայրներ քուրեր, որ Նեհեմանը պատկերացնում եք, ասենք, որ զորապետ մարդ էր, ասենք, պատերազմների մեջ ինքը հաղթող շատ անգամ հաղթանակ էր տարել, պատկերացնում եք, չէ, իր ներսում ինչ կլիներ, իր ներսում խիստ հպարտություն կար, հպարտություն կար, բայց Աստված, որ մարդուն բժշկում է, չի ուզում մարդուն ֆիզիկապես բժշկի եւ այդպես թողնի, որ այդ մարդը հա բժշկվեց ու փրկեց, այդ մարդը գնաց կորավ, Աստված, որ մարդուն բժշկում է, ուզում է այդ բժշկության այդ միասին հոգեորապես բժշկի, եւ դրա համար այստեղ մենք տեսնում ենք Նեհեման, որ հպարտ մարդ էր, առաջի անգամ Նեհեմայի հպարտությունը հանդիպեց, երբ որ նա թագավորին գնաց, թագավորը հանդեսները պատրեց, առաջի անգամ հարված Նեհեմանի հպարտությանը այդ ժամանակ եղավ, երբ որ թագավորը ասավ, ես ինչ կարամ անեմ, Նեհեմանին թվում էր, թե թագավորի մոտ գնա, թագավորը պետք է իրան բժշկի, բայց թագավորը, որ հանդեսները պատրեց, առաջի հարվածը այդտեղ կերավ հպարտության դեմ, հիմա եկավ Եղիսեի մոտ, այստեղ մենք տեսնում ենք, որ նորից Նեհեմայի ուզածով չեղավ, իր կամքով չեղավ, այստեղ երկրորդ հարված է Նեհեմայի հպարտությանը, եւ էսի արդեն շատ ուժեղ հարված էր, երբ որ ասենք պատկերացնում եք, ասենք մոտ կարծեմ 160 կիլոմետրի չափ դիլի, 160 կիլոմետրի չափ ինքը ճանապարհ է գնել, ներ մեքենայով չի, երևի ասենք ձիով, կարքով, ինչ-որ բանով եկել, հասել է, ես ի՞նչ կանա տևել, եկել է, հասել է բանի տունը, այդ Եղիսեի տան մոտ, Եղիսեն անգամ տանից էլ դուրս չի գալիս, գոնե տանից դուրս գալ մի հատ բան արել, սա դաժե նույնիսկ կարելի ասել սա անհյուրասիրության, անտակտության շատ դերողություն, ինչ-որ մի ձև է, բայց Աստված գիտեր ինչ էր անում, եւ շատ հետաքրքիր է, որ ասավ, ուզում ես բժշկվես, ահա բժշկության ձևը, գնա հորդանանում 7 անգամ լվացվի եւ դու պետք է բժշկվես, որի պատճառով խիստ պարկացավ, եղբայրներ քուրի, եթե մենք ուզում ենք բժշկվել տիրոջից, շատ հաճախ մենք էլ Նեհեմայի նման մենք ձևն ենք առաջարկում, մենք մեր բժշկության ձևն ենք առաջարկում, բայց երբ որ Տերը մեզ կպնում է մեր սրտին, մեր հպարտությանը եւ ուզում է մեզ բժշկել, մենք շատ Նեհեմայի նման նեղանում ենք, ես էլ գիտեի ինչ պետք լինի այն մարդտեղ, դրա համար սիրելներս, այսօր Աստված մեզի սովորացնում է Նեհեմայի միջոցով, որ Աստված առաջի հերթին կպնում է քո հպարտությանը, որ հպարտությունից դու բժշկվես, որից հետո իրական բժշկություն ստանաս, սիրելներս, հպարտությունը առակաս 16-րդ գլուխ 5-րդ խոսքում ինչ ասեմ հպարտության մասին, ամեն սրտով հպարտները տիրոջ առջև պիղծ են, ու թեև ձեր ձեռքու տալով միաբանին անպատիժ պիտի չմնան, ամեն սրտով հպարտները տիրոջը առջև պիղծ են, ուրեմն հպարտությունը պղծություն է, հպարտությունը պղծություն է, հպարտությունը ինչ է, հպարտությունն ասում է, ես եմ որ կամ, էլ ինչ Աստված, եթե դու ես որ կաս, էլ ինչ Աստված, հպարտությունը թույլ չի տալիս, որ դու Աստծուն մոտենաս, որովհետև գրված է առաջի Պետրոսի 5-ում, Աստված խոնարհներին շնորք է տալիս, իսկ ամբարտավաններին ինչ անում, հակառակ է կենում, իսկ ռուսերեն թարգմանության մեջ ասում է գորդին պրատիվիցը, այսինքն հպարտ է գրած, ամբարիշների տեղը հպարտ է գրած, հպարտներին հակառակ է կենում, հիմա Աստված պիտի հակառակ կենար Նեհեմային, ոչ թե պիտի ընդուներ սիրով ու տաներ բժշկեր, այլ պիտի նախ հակառակ կենար, ինչին հակառակ կենար, նրա հպարտությանը հակառակ կենար, մի հատ պիտի հարված հասցներ հպարտությանը, եւ Տեր այդ հարվածը հասցրեց հպարտությանը Նեհեմայի, մենք տեսնում ենք, որ Նեհեման դրանից բորբոքվեց, բարկացավ ու ետ դարձավ, բայց Աստված իր գործը ուրիշ մի ձևով արավ, եւ նրա ծառաները նրան այսպես ասեցին, իսկ անոր ծառաները 13 խոսքից եմ կարդում, մոտեցան ու անորը խոսեցան ասելու, ով հայր, եթե մարգարեն քեզի մեծ բան մսեր, պիտի չնեիր, ուր մնաց, որ անիկա քեզի լվացե ու պիտի մաքրվի սսավ,
Ուրեմն, եթե մեզ բան ասեր, գնա, ես շատ գիտեմ, ես ինչ պետության, ես ինչ խոտը վեկալ կամ ես ինչեր ասենք, մեզ բաներ առաջարկեր, որ պահանջվեր մեծ փող, մեծ ինչ-որ գործողություն, բերի չաներ։ Եթե հիմա տենց պատկերացնենք, տենց մեծ բան առաջարկեր Աստված Եղիսեն, ու ինքը գնար աներ ու բժշկվեր, օրինակ ինչ դուս կգար արդյունքում։ Դուս կգար, որ իր այդ փառավոր, այդ հպարտությունն է իրան բան արել, չէ՞, այդ իր կարողությունն է իրան բերել հասցրել դրան, որ ինքը բժշկվել է։ Բայց Աստված հարված խփեց մարդու հպարտությանը։ Եվ կարդում ենք, որ սիրիներես, որ Աստված, այո, ամբարտավաններին, ռուսերենում ասած, հպարտներին հակառակ ակենում, որովհետև պղծությունը հպարտություն է։ Իսկ Հռոմեացիս 10-րդ գլխի մեջ, 10-րդ գլխի մեջ, 1-3 համարներում կարդում ենք հետևյալը. «Եղբայրներս, իմ սրտից փափակ և աղոթ սարասված Իսրայելի փրկվելու համար է, բայց ես կվկայեմ անոնցան, թե Աստծո նախանձավորություն ունին, բայց ոչ թե գիտությամբ, այլ գիտությունը չունեն, մասի անոնք Աստծո արդարությունը չգիտնալով և իրենց արդարությունը հաստատել ուզելով Աստծո արդարությանը չնազանդվեցան, քանզի օրենքի վաղճանը Քրիստոսի ամեն հավատացելի արդարության համար. Անոնք ասում են Աստծո արդարությունը չգիտնալով և իրենց արդարությունը հաստատել ուզելով Աստծո արդարությանը չնազանդվեցան»։ Աստված արդեն աշխատանք էր տարել Նեհեմիայի հպարտության հետ։ Եվ դա եղբայրներ քուրեր, դա սկիզբն էր, առաջինը սկիզբն էր թագավորի, երբ որ թագավորը գնաց, տեսավ թագավորը ոչինչով իրան չի կարող ապրել։ Եվ երկրորդ հարվածը մենք տեսնում ենք, որ այստեղ արդեն Նեհեմիայի միջոցով ստացավ։ Նեհեմիան, քանի որ ինքն էր որոշել, թե ինչպես պետք է բժշկվի, այսինքն թե ես ինչ դեղ պետք է խմեմ, բժշկին գնաց, ասեց, ես ինչ դեղը դուր ինձ ես խմեմ։ Այդ բժշկ ասի, դեր ինչի, եթե տենց դու գիտես, ինչի ես եմ մոտ եկել, չէ։ Հիմա սիրներս, մենք տեսնում ենք, որ Նեհեմիանը հրաժարվեց հպարտությունից։ Ոնց ենք իմանում, որ հրաժարվեց, որովհետև գնաց լվացվելու, գնաց հորդանան, ասեց Եղիսեի, մոռացավ, որ Եղիսեն անգամ չի եկել տնից դուրս, այդ բանը մոռացավ, գնաց լսեց ծառաներին և գնաց մտավ հորդանան։ Եվ մտավ հորդանան, առաջի անգամ մտավ դուրս եկավ, բայց բորոտությունը վրանա, նայումա նորից բորոտա։ Երկրորդ անգամ մտավ դուրս եկավ, նորից բորոտա։ 6-րդ անգամ մտավ դուրս եկավ նորից բրոտա, բայց 7-րդ անգամ երբ որ մտավ, ասմա տղու նման մարմինը սպիտակեցավ։ Այսինքն 7-րդ անգամ, եթե 6 անգամ անել չէր բժշկվելու, պետք է անել այնքան ինչքան տերներ ասել։ 7-րդ անգամը նոր գտավ բժշկություն։ Եվ հետարքիր, երբ որ բժշկվեց այդ ժամանակ, Նեհեմիան ինչ արավ։ Ասավ այ մարդը, ես իմ բորոտությունից, ես բժշկեցի, ամեն ծրաշկա, գնամ այդ մարդուն մի պատիվ անեմ գոնե։ Նորից հետ դարձավ, բժշկվելուց հետո նորից հետ դարձավ։ Եվ ասմա, Եվանիկա իր բոլոր 15-րդ խոսքից եմ կարդում, իր բոլոր բանակով Աստծո մարդուն դարձավ ու գնաց անոր առջև կանեցավ ու սավ, ահա հիմա գիտցա, որ բոլոր երկրի վրա Աստված չկա, բայց միայն Իսրայելի մեջ, ուստի մա կաղաչեմ քու ծառայեդ ընծամ ընդունի։ Ուրեմն, այ հիմա ես դիմացա արդեն, տեսեք Աստծո մեթոդը, Աստված ուզում է իմանա, որ իրանից բացի դու հասկանաս, որ իրանից բացի Աստված չկա, ամեն բան իր ձեռքերի մեջ է, բժշկողը, ուրեմն, մերսնողը, աղքատացնողը, հարստացնողը, այդ բոլորը Աստծո ձեռքերի մեջ է։ Եվ դրա համար եկավ կանեց, նորից խնդրեց, որ ընծան ընդունի։ Բայց մենք տեսնում ենք, որ Եղիսեն ոչ մի բան չընդունեց, ոչ մի ընծան չընդունեց։ Եվ Եղիսեն այսպես ասավ, 16 խոսքը, բայց Անիկա ասավ, Տերը, որուն արջև կգանիմ, կենթանի է, որ պիտի չընդունեմ, ու Անիկա ստիպեց, որ ընդունի, բայց Անիկա չհաճեցավ ընդունելու։ Ու Նեհեմիան Անիկա և Նեհեմիան ասավ, ուրեմն քուծարայի այս երկրի հողեն երկու ջորի բեր չտրվի, քանզի քուծարած մեմնալ ուրիշ աստվածներու ողջակեց կամ զոհ պիտի չնե, հապա միայն Եհովայի։
Տերը այս բանին համար քուծարայի թողություն տա, այսինքն երբ իմ Տերը ցերեմոնի տունը մտնե հոն երկրպագությունելու համար, Իվանոր իմ ձեռքից վրա կրտնելով է, ես ալ ցերեմոնի տանը մեջ ծրիմ այս բանին, այսինքն ցերեմոնի տանը մեջ իմ ծրելուս համար Տերը քուծարայի թողություն տա, եւ Եղիսի անորսավ գնա խաղությամբ, եւ Անիկա անորքովին գնաց ու քիչ մեջ ճամփա արավ։ Հիմա ասավ, լավ, եթե այդպես է, ոչ մի բան չես ընդունում, ուրեմն երկու ջորի չափ հող վերցնեմ այստեղից, որովհետև միայն Եհովան Աստված, ուրիշ Աստված չկա, բայց իրանք իրա տիրոջ հետ, այսինքն թագավոր հետ մտնում էին կրատունը, եւ որպեսի ասենք կրատունը մտնես, պիտի այսպես գլուխները խոնարեին։ Հիմա դրա համար ասում է երկու ջորի բեր վերցնեմ, եւ իրա այն ժամանակ կարծում էին, որ հողի վրա պետք է Իսրայելի, եթե Իսրայելի Աստվածն Աստված, Իսրայելի հողի վրա դու բանանես, խնդրես Տիրոջը։ Եվ ուրեմն ջորի, երկու ջորի վերցրեց, եւ ասաց, մեկ էլ խնդրի, որ ես, որ ես կռանամ իմ Տիրոջ հետ, մտնեմ Աստվածից մեղ չհամարի, որովհետեւ ես սրտան չեմ անում։ Եվ ինչ եղավ, եւ Եղիսեն նրան ասեց, գնա խաղությամբ։ Սիրելի եղբայրներ, քուրեր, այսօր մարդիկ շատ տարբեր ձևեր են ուզում, ձևերով են ուզում բժշկություն գտնել, բայց Տիտոս, եթե մենք արդեն Տիտոս 3-րդ գլուխ 5-րդ խոսքում, Տիտոս 3-րդ գլուխ 5-րդ խոսքը Պողոս Առաքյալը մեզ այսպես է ասում. Անոնց միտքը ներողություն, բայց ոչ թե մի քիչ երերից կարդամ, որ ավելի լավ լինի, բայց երբ մեր փրկիչ Աստծո քաղցրությունը ու մարդասիրությունը հայտնվեցավ, 4-րդ համարից եմ կարդում, ոչ թե արդարության գործեր են, զորոնք մենք կրիք, հապայիր ողորմությանը համեմատ մեզ փրկեց, նորեն ծնանելու ավազանին միջոցով ու Սուրբ Հոգին նորոգելով է։ Ուրեմն, մենք ուզում ենք արդարության գործեր անենք նույնիսկ, ասենք, ինչ ենք անում, ասենք, շատ հաճախ տարբեր գործերով, ասենք, եկեղեցի ենք հաճախում, երբեմն գումարներ ենք ծախսում, բարեգործություններ ենք անում, այս բոլորը ուզում ենք փոխարինել հավատքին, Աստծո ողորմությանը, այս բաները անում եմ, եւ դրա համար Տերը թող ինձ բժշկի, բայց դա բացարձակ այդպես չի, եղբայրներ, քուրեր, դրա համար ասում եմ, ոչ թե արդարության գործերով, Տիտոսի 3:5-ում, որոնք մենք կրինք, հապա իր ողորմությանը համեմատ մեզ փրկեց, Աստված մեզ փրկում է ոչ թե նրա համար, որ մենք ինչ-որ բարի գործեր ենք անում, այլ նրա համար, որ ինքը ողորմած է, ուզում է փրկել մեզ, իսկ եթե դու էլ ուզում ես փրկվես, ապա փրկությունը տեղի ունենում, կատարվում է փրկությունը։ Իսկ Եփեսացիս թղթի մեջ 2-րդ գլուխ 8-9 համարներում մենք կարդում ենք հետևյալը, որ «Վանսի շնորհքով փրկված եք դուք հավատքի միջոցով, և այս ոչ թե ձեզ մեի հապաստո պարգևն է, ոչ թե գործերեն, որ մեկը չպարծի, վանսի մենք անոր ձեռագործն են Քրիստոսով ստեղծված բարի գործերու համար, որոնց Աստված առաջուն է պատրաստեց մեզ, որպեսի անոնց մեջ քայլենք»։ Մենք իհարկե բարի գործերի համար ենք պատրաստված, մենք վերստին ծնվել ենք, և այդ վերստին ծնունդի մեջի հոգին, մեր ներսի հոգին, մեզի մղում է բարի գործեր անելու։ Բայց երբ որ մենք ուզում ենք բարի գործեր անենք, երբ որ ուզում ենք այդ արդարության գործերը փոխարինվի հավատքին, փոխարինվի Աստծո ողորմությանն ու Աստծո շնորհքին հավատալուն, սա կատարելապես ճիշտ չի, եղբայրներ, քուրեր։ Բարի գործերը մենք անում ենք ելնելով մեր ներսի բարությունից, իսկ մարդու ներսը բարիադառնում, երբ որ նա Աստծուն ամոթենում։ Դրա համար, սիրելիներս, շատ հաճախ մենք այսօր ամեն մեթոդներ օգտագործում ենք մեր բժշկության համար, ու երբ որ ասենք մեր ուզածով չի լինում, նեղանում ենք բանի նման, այդ Նեհեմիայի նման նեղանում ենք Աստծո ասածից։ Սիրելիս, հիշիր, որ հպարտությունը պղծություն է, ասում է, իմ հոգիս ձեզ համար լացա լինում ձեր հպարտության համար, Երեմիայի մեջ։ Ուրեմն ժողովուրդ ջան, եկեք չզայրանանք, չբարկանանք Նեհեմիայի նման, երբ որ Աստծո խոսքը մեզ ուղղակի ճախճախի,
Աստծո խոսքը մեզ ուղագի մեր հպարտությանը հարված հասցնի մեր հպարտությանը։ Դրա համար մենք չվիրավորվենք եւ չջախջախվենք, այլ հակառակը փարտանք Աստծուն, որ այդ հպարտությունը ջախջախվեց մեր մեջ։ Եվ ուրեմն մենք հիմա մենք կզգանք մեզի շատ թույլ ու տկար։ Այդ ժամանակ, երբ որ թույլություն են կզգում, երբ որ մենք խեղճ ենք կզգում մեզ, այդ ժամանակա, որ Աստված մեզ բժշկում է եւ մեզ տալիս է կյանք եւ ուրախություն։ Ուրեմն այսպես կարելի է վերնագրել, որ մի նեղանակ Աստծուց, Աստված ձեր վատը չի ուզում, Աստված ուզում է, որ դու բժշկվես, Աստված ուզում է, որ դու կյանք ունենաս, հենց դրա համար Աստծո որդին եկել։ Մի երկու-երեք օր առաջ, երբ որ առավոտ աղոթքի անում, ուրեմն դրանից առաջ կարդացել էի Ղուկասի ավետարանը, որտեղ գրված էր, որ Տեր Հիսուսին ծաղրում էին։ Ուրեմն մենք փոքրից, ես հիշում եմ փոքր ժամանակ այդպես խաղ էինք խաղում, ասենք մեկը աչքերը փակում էին, հետևից խփում էին, ասում էին, ով խփես քեզ, դե ասա, եթե ճիշտ էր ասեմ, ուրեմն նա գալիս է նրա տեղը, ծաղրում էին Հիսուսին, ասում են, դե հիմա մարգարյացիր, ով քեզ խփեց, ուրեմն թքում էին նրա երեսին, փշեփսակ էին դնում, չգիտես ինչ ասես անում էին, լինելով Աստծո որդի, Աստված իրա մեջ։ Ու ես ասեցի, մտածեցի, ասի, Տեր, եթե միայն ես լինեի այս երկրագնդի վրա, ես հավատում եմ, որ դու ես նույն տառապանքները իմ համար կկրեիր, եթե դու տառապանք չկրեիր, ես բժշկություն չէի գտնի։ Եվ ինչքան շնորհակալ պիտի լինենք Աստծուց, որ այդքան տառապանքներ է կրել մեզ համար, բայց մենք չենք ուզում, սիրելի եղբայրներ, քույրեր, չենք վստահում, չենք հավատում, այլ ինչ ենք անում, մեր շարունակ նրա խոսքից դուրս ենք գալիս, շարունակ հավատում ենք մեր սրտի չար խորհուրդներին։ Մարմնավոր խորհուրդը մահ է, հոգևոր խորհուրդը կյանք և խաղաղություն։ Գագի եղբայրը հիշեցրեց այդ համարը, Հռոմեացիս 8-ի 1-ը. Իսկ առ դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսով եղողներուն, որոնք մարմնավոր կերպով չեն վարվել։ Ում դատապարտություն չկա, ոչ թե բոլոր Հիսուս Քրիստոսով եղողներին, այլ բոլոր նրանց, ովքեր մարմնավոր կերպով չեն վարվել։ Այդ մարմնավոր կերպով, որ վարում ես, ի՞նչ տարբերություն կա եւ անհավատի մեջ։ Հլ անհավատը ավելի լավ է այդ տեսակետից, որովհետեւ ասում է, ավելի վատ է գոլ լինելը, ոչ տակ, ոչ սառը, քան թե գոլ կամ տակ լինելը։ Ուրեմն դրա համար Աստված թող օգնական լինի եղբայրներ, քույրեր, Տերը հիմա ուզում է մեզ բժշկել։ Տերը ուզում է ոչ միայն բժշկել մեր ֆիզիկական հիվանդությունը, այլ նաև մեր հոգին բժշկել, որ մենք այդ Նեհեմիայի նման ասում ենք, ուրիշ Աստված չկա, միայն Եհովան Աստված, ուրիշ Աստված չկա, փրկության ուրիշ ձև չկա, միայն Հիսուսն է փրկիչը մեր, երկնքի և երկրի վրա ուրիշ մեկը չկա, ասենք փառքես Տեր, որ քո կյանքը տվեցիր, և եկեք չնեղանանք Աստծուց, եթե Աստծո խոսքը շատ հաճախ քո սրտին հակառակա։ Դու սպասում ես եղբորից, ոնակ շատ ալինում, երբ որ ասենք ինչ-որ ուզում են, ինչ-որ հարց լուծենք, ասենք ինչ-որ հարցով բան անում, ասենք, քույրիկա, եղբայր, ասենք, ուզում ա, որ ասենք, իրան օգնած ենք, բայց իրան ավելի ենք վնասում, ինչի համար, որտեվ իրան թվում ա, թե իր ուզածով պետք անենք և դա կլի իրան օգնություն, բայց ճիշտ հակառակը, եղբայրներ, քույրեր, երբ որ Աստծո խոսքն ես իրան բան անում, նեղանում ա, բարկանում ա, այս վերջերս տենց առիթ եղավ, մի քանի ընտանիքներ այցելեցինք, պրոբլեմներ կար տարբեր, ուրեմն երբ որ ասենք այդ պրոբլեմներից մեկը, մի տեղ էր, չեմ ուզում ասել, որտեղ, որ քաղաքում եւ այլն, երբ որ ասենք, ես ասենք կին ու ամուսնու միջև պրոբլեմ կար, բայց պրոբլեմը հիմնականում աներոջ և փեսայի մեջ էր, երբ որ ասենք խոսում ես ասենք Աստծո խոսքը, որ ահա այսպես պետք է լինի, քո աղջիկդ այսպես պետք է անի կամ փեսան, ուրեմն ինքը այդ ժամանակ տունը չէր, երբ որ ես
աղջկա ու Փեսայի հետ առանցին կանչեցի խոսեցի մենք համա եկանք Փարք Աստծո ահագին լավ վիճակ եկանք եւ աղոթեցինք եւ իրար համբուրեցին բայց ես եկա տուն հաջորդ օրը իր բանը զանգում ա աները զանգում ա մեր տուն ինձ ա զանգում եւ խիստ նեղացած բարկացած թե ինչի համար այդպես բան նա այդպես ան արժանի չի պետք բաժանվի եւ վերջ դե ասում եմ այդ դեպքում դու ինձ անից ինչ ես ուզում ուզում ես բաժանվես գնա բաժանի բայց դու հդու ես իր հետ ապրողը չէ՞ որ քո աղջիկդ իր հետ համաձայնության եկավ բարկանում են երբ որ աստծո խոսքը իրանց ասում ես նեման էլ բարկացավ եկեք չբարկանանք դա է մեր դեղը այն ինչ որ այն դեղը որը քեզ տհաճությամբ ես ընդունում շատ հաճախ դեղեր կան որ անգամ շատ վերողություն կարող ա խմես սիրտդ խառնի չես ուզում ընդունես հատկապես այդ դեղն ա քո բժշկությունը Փառք Աստծո եղբայրներ քույր բժշկության ձև կա ասում եմ միթե գաղադի մեջ բալասան չկա ինչ է կարծում կա բալասան թե չկա բժիշկ կա թե չկա բայց ասում եմ ինչու իմ ժողովուրդս բժշկություն չգտավ ինչու որովհետև հպարտությունը թույլ չտվեց առաջի հարված եկեք համաձայն լինենք որ Տերը տա մեր հպարտությանը որովհետև դա է բացությունը կանգնենք աղոթքի եղբայրներ քույր